Գործընկերային ձեռքսեղման պատին 2 տասնամյակից ավելի պատմություն ունեցող համագործակցությունը շարունակվում է։ ԱԿՎԱ բանկը վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի և Եվրամիության հետ գործակցությամբ 15 միլիոն դոլարին համարժեք դրամ կուղի Հայաստանի տնտեսության զարգացմանը։ Այս ֆինանսավորումն էլ ավելի կարագացնի հատկապես գյուղական վայրերում միկրո, փոքր և միջին ձեռնարկությունների զարգացումը։ Ֆինանսավորումը տեղական արժույթով է, դրամով, ինչ ԱԿՎԱ բանկի հաճախորդներին կպաշտպանի արտարժույթի հետ կապված ռիսկերից։ Վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի հետ համագործակցության շատ հարուստ փորձ ունենք։ Դեռևս առաջին պայմանագիրը եղել է 2003 թվականին, որ ստորագրել ենք։ Կնքեցինք մի նոր պայմանագիր, որը ուղղված է փոքր և միջին բիզնեսի աջակցմանը, խթանմանը, զարգացմանը, ֆինանսավորմանը, հատկապես ռեգիոններում։ Ծրագիրն իրականացվում է Եվրամիության աջակցությամբ կայուն զարգացման Եվրոպական հիմնադրամի ծրագրի շրջանակում։ Նախագիծն ուղղված է օգնելու միկրո, փոքր և միջին բիզնեսին, որպիսի վերջիններս դառնան ավելի մրցունակ։ ԶԵԲ-ը Հայաստանի խոշորագույն ինստիտուցիոնալ ներդրողներից է։ Մեր առաջնային նպատակն է կենտրոնանալ մասնավոր հատվածի վրա։ Նպատակ ունենք մեծ աջակցություն տրամադրել փոքր և միջին ձեռնարկություններին, և դա անելու լավ միջոց է ԱԿՎԱ բանկի հետ գործակցությունը։ Պետք է նաև շեշտեմ Եվրոպական միության աջակցությունը, քանի որ այս ծրագիրը հնարավոր չէ լինի առանց կայուն զարգացման Եվրոպական հիմնադրամի աջակցության։ ԱԿՎԱ բանկի և ՎԶԵԲ-ի համագործակցությունը 20 տարուց ավելի է։ Հաջորդ գործակցությունը կկայանա նոեմբերին Հայաստանում կայուն, նորարար և մրցունակ տնտեսությունը խթանելու նպատակով։